Հակոբ Խանջյանը լարային այս քարյակի մասին ժամանակին ասել է. Կոմիտասի անունը կրել նշանակում է ունենալ կատարողական մեծ արվեստ, հուզականություն, անմիջականություն ու բարձր կուլտուրա։ Կոմիտասի անունը կրել նշանակում է արվեստն ինչ սպաս դնել ժողովրդին, և եթե ոչ նրա օրինակով շրջել հայ երկը գտնելու, ձայնագրելու կամ թե մշակելու համար, ապա երկրից երկիր շրջելով հայ և համաշխարհային երաժշտության նվաճումները բարձր արվեստ մատուցել բոլորին և ամենից առաջ սեփական ժողովրդի ամենալայն զանգվածներին։ Հենց այդ առաքելությամբ հերթական անգամ Արցախում է Կոմիտասի անվան ազգային լարային կվարտետը։ Առաջ անգամ չենք Արցախում, երրորդ թե չորրորդ անգամ են գալիս, ես մենակել եմ եղել տեղի, ուրեմն նվագախմբի հետ եմ ելույթ ունեցել, և բնական է, որ այս սահմաններում մենք չենք կարող անտեսել և անպայման պիտի այցել ենք Արցախ։ Լարային այս քարյակը 91 տարվա պատմություն ունի, հիմնադրվել է Մոսկվայում մի խումբ տաղանդավոր երիտասարդ ուսանողների նախաձեռնությամբ։ Անվանումը քարյակին շնորհվել է դեռևս մեծ երկհանիկ ընդհանության օրոք 1932 թվականին։ 52 տարի շարունակ կվարտետի առաջին ջութակահարն ու գեղարվեստական ղեկավարն է եղել ականավոր երաժիշտ Ավետ Գաբրելյանը։ Հենց նա էլ 1970 թվականին քարյակ է հրավիրել Մոսկվայի կոնսերվատորիայի ուսանող միջազգային մրցույթների դափնեկիր Էդվարդ Թադևոսյանին, ով մայեստրոյի կողքին 6 տարի ելույթ է ունեցել որպես երկրորդ ջութակահար։ Այնուհետև 1976 թվականին Գաբրելյանը Գվարների իր ջութակը և առաջին ջութակահարի տեղը զիջել է Էդուարդ Թադևոսյանին, ով արդեն 45 տարի է հանդիսանում է Կոմիտասի անվան կվարտետի գեղարվեստական ղեկավարը։ Մեր մենահամերգներին և սովորական համերգներին, որտեղ մենք ընդգրկված ենք լինում, մենք աշխատում ենք, որպեսզի բացի Կոմիտասի ստեղծագործություններից մեր ուրեմն քաղաքների բնակիչները իմանան, որ մենք կատարում ենք և արևմտայ եվրոպական դասականների ստեղծագործությունները, ռուս կոմպոզիտորների դասականների։ Այս անգամ նույնպես բացառություն չէր, լարային քարյակը հանդիսատեսի դատին ներկայացրեց Շումանի, Չայկովսկու ստեղծագործություններից և, իհարկե, մեծ երգահան Կոմիտասի մանրանվակներից տաղանդաշատ թավջութակահար և կոմպոզիտոր Սարգիս Ասլամազյանի մշակմամբ։ Ասա ինքը ոչ մեկիս համար գաղտնիքի փաստորեն զոհերից էր, մեծ եղերնի զոհերից էր և ունեցավ շատ դժվար ճակատագիր, ողբերգական ճակատագիր, որովհետև տեսավ, վկան եղավ այս վարյակությունների, անմիջական կապ ունի այսինքն այսօրվա մեր համերգի հետ, ինչ սահմաններում ենք կատարում սա։ Նախորդ տարի Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ Կոմիտասի անվան պետական քարյակին շնորվել է ազգային նվագարանի կարգավիճակը, իսկ ամենակարևորը իր արվեստով ու անձնական կատարումներով կվարտետը կարողացել է նվաճել ոչ միայն հայ ժողովրդի, այլև օտարների հարգանքն ու սերը։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր